Տարկետման իրավունքի փոփոխման հետ կապված մեդիան սկսեց ակտիվորեն անդրադառնալ պետական պաշտոնյաների բանակում ծառայել չծառայելու թեմաներին։ Ինչպես ընտրությունների ժամանակ հիշում եք, արդեն 2 թե 3 ընտրական գործընթացի ժամանակ մեդիան տպագրում է տարբեր պատգամավորների ունևոր կարողությունների մասին տեղեկանքներ եւ այլն։ Ինչպես այդ ժամանակ տեղեկանքներ էր մեդիան հրապարակում տարբեր պաշտոնյաների, երեխ որդիների, մերձավորների որդիների կամ հենց իրենց կառավարությունում աշխատող երիտասարդ ուրեմն աշխատակիցների մասին ծառայել են նրանք արդյոք բանակում թե չէ։ Խուսափման թեման շատ հետաքրքիր ասպեկտներ բացեց նաև այն առումով, որ սկսեցին խոսել այն մասին, որ այսուհետ պետք է անել այնպես, որ սոցիալական վերելակով հնարավորություն ունենան բարձրանալու այն պաշտոնյաները, որոնք ունեն բանակում ծառայելու փաստ։ Այս խուսափման թեման շատ հետաքրքիր լյուստրացիայի գործընթաց ինձ հիշեցրեց, որովհետև սկսեցին խոսել տարբեր պաշտոնյաների ծառայած լինել չլինելու մասին, ինչը չխուսափեց, դուք բոլորդ գիտեք, նաև պաշտպանության նախարարին։ Մենք գիտենք ելքի ուրեմն պատգամավորական նախաձեռնությունը, այն մասին ծառայել է արդյոք պաշտպանության նախարարը բանակում, չի ծառայել, որտեղ է ծառայել, որպես ինչ է ծառայել եւ այլն։ Եվ ի վերջո այս մասին տեղեկանքը հրապարակվեց բաց հարթակներում։